Այն զմերված սրտարությունը, որ ունեցանք զմրանամիսներին, որը հարվածեց ինչպես դերծենում, ծիրանու, ծիրանինու մատաշ, ուրեմն շիվերը սրտարվեցին, այնպես էլ այգեթաղ չարած խաղողի այգիները. Այնպես որ մենք այս տարի ունենք լուրջ խնդիր, հատկապես խաղողի արտադրության հետ, քանակի առումով, իհարկե այգիները կվերականգնվեն. Ապրիլի 25-ին մենք ունեցանք հաջորդ սրտարությունը Շիրակի գոտում, որտեղ սրտահարվեց գարու, գարնանացան գարու, շեշտում են, ուրեմն երիտասարդ այն դաշտերը, որտեղ միանշանակ այդ դաշտերը չորանալու են։ Տաուշի մարզում ունեցանք պտղի սրտարում, դա արդեն ամսի 27-28-ին էր, 1-2 օր հետո, ուրեմն այնտեղ էլ ուրեմն մասը կան դերծենին սրտահարվել, ուրեմն արքայախնձորը, հա, արքայախնձորն է սրտահարվել, Եվ այն դուրբ ուրեմն այգիները, որոնք խաղողի այգիները, որոնք որ ուրեմն արդեն բերքի տակ էին մտնում։ Ունեցանք մասիսում սրտարություններ, գիտեք կարտոֆիլի դաշտերի այստեղ հնարավոր է վերականգնել, ասեցի մենք կոչով դիմել են գյուղացներին, օգտագործել պարարտային, բայց որակյալ պարարտային։ Այն ինչ որ այսօր գյուղնախարարությունը ներկրում է հանրապետություն, ուրեմն դա պարարտանյութ չէ, պարարտանյութի լավ կլինի գյուղնախարարությունը ինքը, որտեղ մենք մեր անալիզներ ունենք, ուրեմն շատ հեշտ աստուգել ազդողնյութի քանակը, բայց լավ կլինի գյուղատնտեսության նախարարությունը, որտեղ գիտեք այստեղ խապկանքը ոնց է տեղ ունենում, երբ որ ստանդարտների կոմիտեն, ասենք թե փորձարարական սորտարի ներկայման հետ կապված նմուշառում անում, այստեղ միանշանակ 34%-ը ցույց է տալի ազոտի, բայց 34%-ը դա ազդողնյութը պետք է լինի, ոչ թե ազոտի քանակությունը պարարտանյութի մեջ։ Ցավոք սրտի վրացական պարարտանյութը տարեստարի ապացուցել է, որ իր որակական հատկանիշներով ցածր է ռուսական, պարսկական պարարտանյութից։ Ո՞վ է ներկրում այդ պարարտանյութը։ Չգիտեմ, հարկավորա դիմել գյուղնախարարին, թե այդ ինչ կազմակերպությունը ներկրում, եւ իրենք կարծում են որակը պետք է հետևեին, որ այսօր գյուղացին, ասենք թե 300 կիլոգրամի տերը 600 կիլոգրամ պարարտանյութ չօգտագործի։ Այսինքն կրկնակի օգտագործում, որը ինչ որ էֆեկտիվություն ունի։ Իսկ որտեղից գիտեք, որ վրացական պարարտանյութը ներկա։ Մենք ֆերմերների մոտ ենք տեսել, ովքեր ուրեմն վրա նախորոք վճարել են, կանխավճար են տվել եւ ստացել են։ Այդտեղ ցավը նրանում է, որ հանրապետությունը ներկրվել է պահանջարկից 5 անգամ, 8 անգամ պակաս պարար տարբեր տերեր։ Այսպես ասենք, այդտեղ 5 անգամ, այդտեղ 8 անգամ պակաս պարար։ Ինչով են դա բացատրել։ Ուրեմն ցավոք սրտի այսօր պետությունը ոչ թե ներկրման հարց լուծեց, այլ լուծեց մի հարց, որը մենք էլ կարող ենք լուծել առանց պետության։ Այ գիտեք ինչ կա, մենք ձեզ կանաչ լույս ենք տալիս, այ դուք գրեք ես գումարը վաճառեք։ Եթե հիշում եք մի քանի տարի առաջ պարսկական պարարտանյութը, ուրեմն 5500 դրամ էր Հայաստանի շուկայում առանց պետության։ Առանց պետության վաստակցա։ Այսինքն որ շուկան ազատականացնում ես, միանշանակ մրցունակություն ա լինում, գյուղացին գիտի, եթե վրացական արժի 6000, ուրեմն պարսկականը կարժենա ուրեմն մի քիչ ավել, որտեղ որակական հատկանիշները բարձր են, ռուսականը էլ ավել, կամ կարբամիտ ավելի բարձր գինք ունենա։ Այնպես որ այստեղ շուկայի ազատականացման մեկ օգտակից ենք, ոչ թե ինչ որ այս սրանքը թողնեն բերի, նրան չեն թողնի բերի, այդ պոլիտբյուրո եկեք վարչապետի բարդ, ասենք այդ բարը շատ դուրս եկել, հա, որ պոլիտբյուրոյի քաղաքականությունը այսօր այդ կառավարությունում կա։ Այդ հոգեբանությունը, այս սրանք թողնեմ, դրան չեմ թողնի, այդ պոլիտբյուրոյի հոգեբանությունը այսօր այդ կառավարությունում կա։ Թողնա մտածեն, թե ոնց են աշխատում, եւ վերջապես 850 տոննա գարի են դերկրել, այսօր մեր տվյալներով լուրջ քանակություն դեռ պահեստեր են։ 10 օր հետո գարի պահանջարկ չի լինի։ Ո՞վ է պատասխան տալու այդ վրաստերի համար, եթե դա անցյալ տարվա սերմացու է, եւ գարդանը կունենանք արդեն 1 տարեկան սերմ, հա, որը որ ծրավականությունը 10-20% պակաս կլինի, եթե հատուկ պայմաններում պահ։ Անասնակերը չեն կարող օգտագործել, որտեղ ախտահանված է, որը թույլող մշակվածը անասնակերը չէ, հետո ո՞վ է այդ վնասների համար պատասխան տալու։ Ուրեմն բարոյն գարու սերմացուն, եթե մենք պատվեր տայինք մեր ֆերմերներին, հենց Ախուրյանի սերմնաբուծական կայանի Սիսիանի ֆերմերների, մեկ սերմնաբուծ ֆերմերներ ունենք, այդ պարարտայինը գարու սերմացուն մենք էլ կարող ենք արտադրել։ Եվ այն սորտերը, որոնք որ Հայաստանում սորտափորձարկված են, բայց ներկրվել են շատ կտերեք այսօրվա դրությամբ համահիմնված մեր միավորմանը անայծ սորտեր։
Լավագույն դեպքում անջատի պայմաններում այդ գարին կտա 2 տոննա ուրեմն բերք։ Լավ, այն էլ հենա հարցի է, սորտա փորձարկված ելելա, թե չէ։ Չեմ ասում ռիսկայինությունը, խնդրեմ, սարտարություն Շիրակի գոտում։ Բայցքան է տեղ ընդհանրապես շահույթուն։ Լավագույն դեպքում 2 տոննա, հա։ Ուրեմն 2 տոննա վաճ, լավ 3 տոննա։ 250,000 դրամի ուրեմն գարի վաճառեց։ Ճիշտ է։ 150,000-ը տվեց մշակության համար ու սերմի համար։ Մենաս տակը 80,000, 100,000, առանց մշակելու է թող այդ 80,000-ը այդ խոտը կահավակի կվաճառի, էլի։ Ներքին ինչի՞ է չարչարում գյուղացին։ Դե հարկավոր էր ուղեղ ունենալ, հասկանալ Հայաստան գարի բերել։ Ո՞վ է որոշել, որ պատասխանատու անձնա, այդ պահանջի տակ ստորագրել, ո՞նց է շուկան գտել, որ սորտը պետք է ներկրվի, այդպես է մեզ վահանալու կամ։ Մենք հետևական ենք հելելու ես գարու պատմությունը, ասեմ, աշունը դուք սրա ձայնը կլսեք։ Սա 200 միլիոնի վնաս է տվել պետ բյուջեին։ Մենք քննում ենք, որ սա վնասը։ Որտեղ եթե 200 միլիոն ծախսում ես, ուրեմն պետ բյուջե, այսինքն այդ շահույթը գոնե արդամազն է, իսկ գյուղատնտեսությունում կարելի միջև երակի շահույթ ստանալ, ինչպես լորիկը, ինչպես կարտոֆիլը, ձմերուկը, երակի շահույթ կարելի է ստանալ, իսկ գյուղացուն ոտքի կանգնած ասել, վարկերը փակի գյուղաց։ Գցրա շահույթի ինչու՞ է պետությունը։ Այսինքն չեն հասկանում, թե ուղղակի ինչ-որ մեկին ձեռն տվել։ Երևի չէ մեկին ձեռք էլ տալի, գարի տեղը գիտեր, դա էլ բերեցին։ Որտեւ երբ որ մենք դիմել էինք վարչապետին, որ կարտոֆիլ ավելի լավ ներկրենք, ցանկատարությունները պակասումը, ուրեմն մի դեպոշ, ուրեմն արեցին, որ Բերբերյանը շահագրգռված է, ուրեմն, կարտոֆիլը, որտեղ ինքը կարտոֆիլ խոշոր ներկրողներից մեկն է։ Այսինքն կեղծ զեղծարարություն։ Վերջի 5 տարում մի հատ փաստաթուղթ ցույց տվեք, որ ես կարտոֆիլի ներկրտում զբաղվելու։ Մեր ֆերմերներ դա զբաղվում, այո։ Ուղղակի տարբերություն է, մարդիկ չեն հասկանում, էլի։ Պեչի հիվանդ գլխից խնդիրը գցել առաջ գլխի վրա։ Դուք ձեր խնդիրները լուծեք։ Մենք գարը համար շատ հետևական ենք լինելու, ասեմ, որտեվ սա լուրջ, այսա բյուջեին եթե գումար չկա, այդ ով է թույլ տվում, որ 200 միլիոն դրամ քամուն տան, իսկ մենք առաջարկում ենք, գիտեք ինչ, այդ 200 միլիոնը այսօր բերեք բաժանեք գյուղացին, կեսը գյուղացին կհավաքի, այսինքն գյուղացին էլ կմասնակցի ծրագրին, աշնաններ այդ գումարը գյուղացին հետ կտա պետությանը, չէ, չհամաձայնվեցի։ Ո՞ւմ եք առաջարկել։ Վարչապետին։ Վարչապետն ասեց։ Վարչապետը հանձնարարականը տվեց, գյուղնախարությունը, գյուղացու նախարարությունը ձախողեց։